Մարի Մակյան, ծառայում եմ ուսումնական զորամասում, առաջի դպրոցի, երկրորդ վաշտի, երրորդ դասակի հրամանատարն եմ։ Կապիտան Մակյանն արդեն մի քանի տարի ծառայում է զինված ուժերում պատրաստում հրաձգային ջոկի հրամանատարներ, որոնք ապագայում պետք է դառնան դիրքի ավակներ։ Տարիներ առաջ Մարին աշխատել է զորամասում, սակայն քաղաքացիական հաստիքում։ Հենց այս ընթացքում էլ հասկացել է, զինվորական ծառայությունը իր համար հոգեհարազատ է դարձել։ Սեր կար էլի դեպի ծառայությունը, որոշեցի, որ ես էլ պետք է լինեմ հրամանատար, ես էլ ուսուցանեմ ու այդ ուղղությամբ սկսեցի աշխատել։ Կատարում ենք 1, 2. Մարին ընդունվում է Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ակադեմիա, որտեղ մեկամյա դասընթաց անցնելուց հետո նշանակվում դասակի հրամանատար։ Գիտեմ ինչ է սահման պահելը, գիտեմ ինչ ծանր աշխատանք է մեր զինվորականների ծառայությունը, աշխատանքը, դրա համար ոնց որ սահմանամերձ գոտում ապրելուց ինքս ինքան դու ես ուզում, որ արդեն ինչ որ մի բան ես քո հայրենիքի համար։ Կապիտան Մակյանը նշում է, անկասկած խոչընդոտներ նաև իր ճանապարհին են եղել, երբ սկզբնական շրջանում պետք է ապացուցեր, որ ինքն էլ տղաներին հավասար կարող է պատվով ծառայել հայրենիքին։ Միանշանակ դժվարությունները եղել են, միանշանակ։ Այդ առանց դրա չի կարա լինի, որովհետև առաջի անգամ, որ դու մտնում ես զորամաս ու այդքան 18 տարեկան տղաները քեզ պետք է ենթարկվեն, ճիշտ է, մի քիչ իրանք էլ ոնց որ չեն ուզում, չեն հասկանում այդ կին հրամանատար հարաբերությունը, ասենք զինվորի, ոնց կարողա լինի, որ կին զին ծառայողը ինչ-որ մի հրաման տա մեզ։ Բայց այդ ժամանակի ընթացքում այդ կարծրատիպերը կոտրվեցին ու իրանք սկսեցին ինձ ընդունել հարգեր, նենց ոնց որ ես կամ որպես հրամանատար ընդունել, ու այդպես իմ ծառայությունը սկսեց ու շարունակվում է մինչ օրս։ Զինվոր հրամանատար, այն էլ կին հրամանատար փոխհարաբերության մեջ կարևոր են փոխըմբռնումն ու փոխադարձ հարգանքը, որին կապիտան Մակյանը հաջողությամբ է հասնում իր ենթակա անձնակազմի հետ աշխատանքում։ Տղաների հետ մի քիչ որ ավելի տղաների պես պետք է մտածես։ Եթե դու որպես մենակ կին մտածես, հաստատ քո ծառայությունը չի ստացվի։ Դու պետք է մի քիչ իրանց հասկանաս, ըմբռնումով մոտենաս, վերջիվերջո դու կին ես, իրանք տղամարդ են, այդ ամեն ինչը պետք է հաշվի առնես։ Եթե հաշվի չառար, քո մոտ ոչ մի բան չի ստացվի։ Կնոջ դերը բանակում կապիտան Մակյանը շատ է կարևորում, կանայք մշտապես ոգևորում և նոր հաջողությունների են մղում տղամարդկանց նաև զինված ուժերում։ Որպես կին զինծառայողներ դրական մտնոլորտ ենք ապահովում։ Մարի Մակյանն անկեղծանում է, կնոջ համար բնականաբար բարդ է համատեղել զինվորական ծառայությունն ու ընտանիքը, սակայն իրեն հաջողվում է ժամանակ տրամադրել նաև փոքրիկ որդու դաստիարակությանը, նրան մեծացնելով հայրենասիրական ոգով։ Համատեղում եմ, դժվար է իհարկե, բայց ստացվում է, հələ որ դեռ ստացվում է։ Մարին իր կոչումը մեծ ոգևորությամբ ու պատասխանատվությամբ է կրում, անում հնարավորը իր մասնագիտական պարտականությունները պատվով կատարելու համար։ Միանշանակ կոչումը պաշտոնը, պատասխանատվությունը առաջին հերթին զինվորների հանդեպ, երկրորդ հերթին հայրենիքի հանդեպ, որ դու երթվել ես, երթում ես տվել, դու պատասխանատու ես զգում քեզ, որ դու պարտավոր ես ինչ որ բան անել քո հայրենիքի համար։ Իսկ այն կանանց ու աղջիկներին, որոնք ևս ուզում են անցնել ծառայության զինված ուժերում, կապիտան Մակյանը խորհուրդ է տալիս այս քայլին դիմելուց առաջ լավ մտածել։ Եթե դու հոգեպես պատրաստ ես, որպես սպա լինելու, կլինի կին, տղամարդ, ընդհանրապես կապ չունի, եթե դու պատրաստ ես, զգում ես, որ դու կարաս ինչ-որ մի բան անես մեր հայրենիքի, մեր բանակի համար, ուրեմն մտածելու ոչ մի բան չունես, պետք է ընտրես այն ճանապարհը, որը որ դու ուզում ես։ Զարուհի Ռշտունի, Ռազմիկ Տիգրանյան, Զինուժ։